Այս պահի խնդիրը լուծում կոնկրետ պետական մարմինը իր վերադասի և մյուս աշխատակիցների համար։
Հալդերի դատարանը գտնում է, որ այդ սանկցիաների խախտման դրված ապահովամիջոցը չպետք է փոփոխվի։ Մասնավորապես շատ կարծում եմ կայացնեմ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության 35-րդ հոդվածով նախատեսված են խախտման միջոցների հիմքերը։ Ու թեև խախտման միջոցների հիմքերը ունեն մոտավոր կանխատեսական բնույթ, պետք է փաստեցնեմ, գործի նախաքննության ընթացքում ոչ միայն արկա է այդ կասկածը, որ հնարավոր է որոշակի խոչընդոտներ ստեղծվի անվստահանալի կողմից գործի քննության ընթացքում, այլև արդեն ինչ ստեղծվել է անվստահանալի կողմից դեռևս 2007 թվականին, ինչպես նրա, այնպես էլ նրա հարազատների կողմից, մասնավորապես ճնշումները գործադրվել այն ժամանակ, դեռևս այն ժամանակ ուժողի նկատմամբ, գործող ՄԿ-ի նկատմամբ, ինչի հետևանք որ դեռևս այն ժամանակ չի բացահայտվել իրականում հանցանք կատարած համսը։ Եվ գտնում եմ, որ ինքնին այս հանգամանքները բավարար են, որպեսզի դատարանը մերժում նաև Հայկ Սարգսյանի նկատմամբ ընտրված կապահովման միջոց կալանավորումը այն ընդհանրական կապահովման միջոցով փոխանցելու համար։ Պետք է հաշվի առնել նաև, որ Հայկ Սարգսյանը դեռևս 2018 թվականի հուլիսի 4-ին Վարույթ իրականացնող մարմնի ներկայացվել է Զվարթոնց օդանավակայանից բեմա ենթարկվելու արդյունքում, ինչը ևս կարևոր նշանակություն ունի նրա հետագայում հագուստը գնահատելու համար։ Ուստի խնդրում եմ հարգելի դատարան այս սանկցիաների նկատմամբ ընտրված կապահովման միջոցը թողնել ընդունել։ Նկատի ունեցեք, որ դեռևս 2018 թվականի հուլիսի 4-ին Հայկ Սարգսյան նկատմամբ այդ որ ասում են օդանավակայանից բերման ենթարկեցին, երբ որ անձը պաշտպանական կարգով արձակուրդի դիմում էր դրել աշխատանքի վայրի մեխանիկով, անդեր ծեղանում էր հանգստանալու, երբ որ տեղյակ չէր, որ նման քրեական գործ կա, երբ որ ծանոցում չէր ներկայացրել, նույնիսկ լրատվական միջոցներով որևէ տեղեկատվություն չկա, այսինքն անձ ընդհանրապես պատկերացում չուներ նրա մասին, եւ գնում էր հանգստանալու, որը կարող է մի օր ցանկացած հայտնի ստանա, ու ասում են, որ գիտեք ինչ կա, թաքնվում էր այսինքն նկատումից, բայց այդ հանգամանքը նախաքննական մարմինը չէ դիտարկել որպես խախտումը, որտեղ բերել էր խախտման միջոցը ընտրել չեռանալու մասին ստորագրություն, որում թաքնվելու վերաբերյալ հիմքի մասին ընդհանրապես չէ։ Ի նկատի ունեցեք հարգելի դատարան, որ 7 օրվա մեջ հաջորդող ուղիղ 4 անգամ ծանցագիր է տրվել Հայկ Սարգսյանին, որ պատճառ ներկայացել է բոլոր ծանոցագրերով հարցակնությունների մասնակցած գործողություններին։ Ի նկատի ունեցեք, որ ինքնակամ իր ոտքով ներկայացել է դատարան իր նկատմամբ խափանմիջոց կալանքը կիրառելիս։ Ինքնակամ ընդմիջումից հետո նորից վերադարձել է, ինքնակամ վերադարձել է խորհրդակցական սենյակ հրահանգումից հետո, քաչ հասկանալով, որ կարող է կալանավորվել, արդեն մեղադրյալ է, եւ այլ եւ այլ։ Որպես կալանավորման օրենքն խափանմիջոցը դրախտ են դատարանի կողմից ընդունված գրավի գումարը վճարել դատարանի դեպոզիտ քաշ։ Այս դատան համանախապատում օրենքով նախատեսված օրենքի շրջանակներում դատարանի հայցողությամբ որտեղ մենք կարող ենք որևէ չափ նշել, դատանը գտնի որ այս չափը բավարար չէ, ավելի բարձրներ բավարար կամ ավելի քիչ։ Մենք ասում ենք ողջամիտ, հա, ընդունված պրակտիկայի համաձայն, որը որ կարող է ըստ դատարանի պատճառ մակագից ապահովել, մենք պատրաստ ենք դատանի դեպոզիտ հաշվի վճար։ Հայկ Սարգսյանի ընկերները նման պատրաստականություն ունեն։ Ազատ արձակել քանդի գրավնելը թույլատրելի կալանքի հիմքերը չկան, մենք ասում ենք սույն մեղադրողը քաշքանդված է, բերեք օբյեկտիվ մեղադրող, բայց կարող օբյեկտիվ մեղադրողը ասում ես ինչի մասն ես խոսում, հարգելի դատարան, այստեղ կալանքի հիմք չկա, մեղադրողը եթե մեղադրող կողմն է ասած կալանքի հիմք չկա, մենք ասենք չկա, դատավորը որպես
անկողմնական, ինչ ասելու չէ կա, որտեվ դատարանը արդեն իսկ առաջին իսկ քայլերը ցույց է տալիս, որ անզոր է այս քրեական գործով արդար որոշում կայացնելու։ Մոռանանք այս քրեական գործը։ Ես հասկանում եմ, որ այստեղ էմոցիաներ կան, հասկանում եմ, որ ինչ-որ հանգամանքներ կան, բայց եթե որևէ էմոցիա կարա հակակշռեն բանին, որ Հայաստանի Հանրապետության դատարանը այսօր կարա նման ապօրինի կերպով գործի, եթե սա որևէ էմոցիայից ավելի բարձր է, ես ընդհանրապես համաձայն չեմ սրա հետ։ Անկախ նրանից ում հետ է կապված, ինչ հարց է, եթե դատան անկախ չեղա, եթե դատանը օբյեկտիվ չեղա, հա հաճելի է լինելու հետագայում դատավորին, որ այս քրեական գործը ասնի եվրոպական դատան ու այս տարիների համար Հայաստանի Հանրապետության դեմ նման խայտառակ խախտումներով որոշում կայացնի, հա։ Ես վստահաբար ասում եմ, եթե նմանատիպ մոտեցումը շարունակվես, դիմել եմ կարգապահական վարույթներ հարուցվի, որ մեղադրող դատարանի նկատմամբ, որպես այս վարույթից հեռացվեն։ Ես գտնում եմ, որ սույն դատարանը արդեն իսկ ցույց է տալիս, որ ինքը անհնար է, ինքը չունի որևէ տիպի հնարավորություն, եւ կամային, եւ դատավորի, եւ անձնական որևէ կերպ հնարավորություն չունի սույն գործով արդար որոշում կայացնել։ Լսեք ինչ ասեմ, եթե դատավորը չի ուզում լսի կողմերին, եթե չի ուզում հնարավորություն տա նրանց փաստարկները ռեալ ներկայացվելու, չի ուզում օրենքը ապահովի, մեղադրողի, դատավորի ինքնաբացարկի, այսինքն արագ շտապում է հեռանա խափանմիջոցը հաստատի, գա։ Որևէ մեկը այլ բան կարա պատկերացնել, որ հեսա դատավորը գալու է հանգարս կալանքից ազատի այս գործով։ Չեմ ասում ինչ հիմքեր կներկայացնի, ոչ մեկ չգիտի ինչ հակափաստարկներ ներկայացնել։ Դատավորը որևէ մեկի մոտ օբյեկտիվ դիտորդ որևէ կարա ասի, որ հեսա դատավորը գալու է օբյեկտիվ որոշում կայացնի։ Եթե պրիմիտիվ հարցերը դատավորը շատ կներեք, հա, ասենց ինքնուրույնություն չունի, շատ կներեք այսօրվա համար ասենց դուխով որոշում կայացնելու հնարավորություն ու իրավունք չունի, չի կարողանում, ասենք ինչի մասն ենք մենք խոսում։